Մենակ լավ բաներ են գրավքին, շրավ մստովանակ, ես կերուցը շատ եմ սիրում։ Մելինե Դալուզյանի նմանություն ա տալիս։ Բաբշի նման չեմ է։ Բարև ծյոց, եթե ինձ նայում ես։ Հա, բայց որտեղից ես հանել, եթե ուզում հասկանամ։ Որ գիշերի մարդը տուն չի եկե, ուրիշ կնգած օծ ա քնե, ինքը տենց ճղայնացած, ինձ ա կոմենտ գրում, ողբեր ինչ անեմ ես այդ մարդուն։ Ես հաղորդումից բախում եմ, լուրջ եմ։ Խանութը մտում ես, ծորակը բացում ես, գազավորված ջուր ա գալիս։ Ու կարաս տանես տուն, տունը ունենաս տենց։ Այո, այո։ Իսկ դու կոմենտ գրելուց առաջ մտածել ես, որ հենց տվյալ հայտին քո կոմենտին անձամբ կպատասխանի եթերում։ Դե ի՞նչ, ուշադիր հետևիր հաղորդմանը։ Comment Story։ Պատրաստ ես։ Պատրաստ։ Ողջույն սիրելի հետևորդներ, ես Սուսաննան եմ եւ այսօր մեր հյուրը մարքեթինգի եւ բիզնեսի զարգացման փորձագետ պրոդյուսեր Արմեն Սուքյասյանն է։ Ողջույն Արմեն։ Ողջույն Սուսաննա։ Շնորհակալություն, որ այսօր այստեղ ես, շնորհակալություն, որ չմեռնեցիր, եկար, ինչպես ես օրը սկսել, ինչ նախագծեր կա, ինչ նորություններ կա, պատմիր։ Սող sense մի անգամից ասա։ Մի անգամ։ Օրը սկսել եմ մի կերպ, իմ մոտ բավական վաղուց մի հատ վիճակ է սկսվել, երբ որ ես առավոտ զարթնում, ասում եմ, մի 10 րոպե էլ որ քնեի, քնից կհագենայի, այն շատ երկար ժամանակ քնից չեմ հագնում, քիչ եմ քնում գիշերները։ Հիմա հիմնականում աշխատում եմ մասնագիտությամբ, այսինքն ռազմավարական խորհրդական եմ տարբեր ընկերություններում ու նոր պրոյեկտ ենք սկսում, շատ չեմ ուզում իրոք փակագծեր բացեմ, որովհետև պրոյեկտը սկսում ենք Պեգլարյան Լևոնի, այտենց եթե մոնտաժով սենց գլուխը ստեղ հայտնվի, կայֆ կլինի, այտենց Լևոնի ու Սապունջան Էմայի հետ նոր նախագիծ ենք սկսում, շատ ռիսկային, շատ տարբերվող, շատ ուրիշ, իսկական, շատ խորը մտածած, նպատակ չունենք դրանով շատ փող աշխատենք, նպատակ ունենք դաշտում ինչ-որ բան փոխելու ու ապացուցելու, որ մեյնսթրիմից, հումորից դուրս հնարավոր է շատ որակով լավ բան անել Հայաստանում, որը կսիրվի։ Հասկանալի է։ Բայց քանի որ վերջին շրջանում քեզ հատկապես հումորի ոլորտում են շատ տեսել, ես ուզում եմ մի փոքր խոսես, թե հումորը քո կյանքում ինչ դեր ունի։ Լենական չեմ։ Ամենի ճասոտ է, չէ՞։ Լենական չեմ, այն ինչի մասին է խոսքը։ Հումորով շատ դժվարությունները հնարավոր հաղթահարել։ Մեր մոտ հումորը հիմա պաշտպանողական ռեակցիա է, ինչ որ արտաքին լիքը գործոններից։ Հումորով մարդիկ սենտիմենտալ են, հումորով մարդիկ բաբշե լավ հումոր ունեն ինտելեկտուալ մարդիկ, հումորը ինտելեկտի չափանիշը։ Ես ուզում եմ մեր հումորը լինի իրոք այն պոպուլյար հումորը, որը որ վաճառվում է հասարակությանը, լինի ինտելեկտի շուրջ կառուցված հումոր, մտածելու տեղ տա։ Շատ ժամանակ, երբ որ հումորի միջի մարդը ինչ-որ բան է նայում, շատ խնդալու է լինում, իրանք նայում են, ասում են, խնդալու է, շատ խնդալու է։ Բայց բնականաբար մեր հասարակության մեջ էլ մարդ կա, որ մինչև հիմա, երբ որ բանանի վրա սայթակում ընկնում են, այդ խնդալու է։ Այդ վաղուց պետք է այլ խնդալու չլներ, հա, տորթով դեմքին խփելը վաղուց պետք է խնդալու չլներ, այդ տենց Չապլինը փاگել է այդ թեմաները, էլ պետք չի այդ անել, բայց ոչ միայն հիմա մեր սիթքոմերում, ստենդափերում օգտագործում են հնարքներ խփել խնդրելու համար, որը տենց է այ ինտելեկտուալ հումորի վերաբերյալ, հլա մի փոքր խոսենք, օրինակ երբ որ ինչ որ հոլովակներ են լինում հումորային եւ տեղադրված են լինում սոցցանցերում, այ մեկնաբանությունների դաշտում շատ հաճախ ասում են, ախա շատ տափակություն է, հա, այսպես են ասում մեկնաբանում։ Այլ հետաքրքիր է, մեր հասարակությունը իրոք դա է պահանջում, որ նման հումորներ են անում, թե ուղղակի չգիտեմ, ինչ որ սահմանափակ հումորով են զբաղված։ TV-ով գնացող հաղորդումները կոմերցիոն հաղորդումներ են։ Իրանք արվում են ռեյտինգի համար, այսինքն ինչ է ուզում մեծամասնությունը, TV-ին տալիս է այդ, production-ները տալիս են այն, ինչ որ ուզում է մեծամասնությունը։ Բայց պետք է լսել մեծամասնությանը։ Իսկ եթե չլսեն, պետք է փող աշխատել, մեր շուկան առանց դա էլ փոքր է։ Արեք նայենք, մենք Երևանում ունենք Արի ստենդափ կլուբ։ Այնտեղ միշտ սոլդաուտներ է, միշտ սոլդաուտներ է, այսինքն տոմսերը միշտ սպառվում է, բայց փոքր դահլիճ է, 50 հոկանոց դահլիճ է, ընտրյալ մարդիկ են գնում այնտեղ ու underground հումոր վայելում, ճիշտ կառուցվածքով, ճիշտ մոտեցումով, կոմիկների մտքերի հերթականությունը, ձևը, հետաքրքիր է, գնացինք, նայեցինք, բայց երբ որ այդ բարձրանա մեծ բեմ, ինքը սպառում չի ունենա,
Հիմա արի հասկանանք, մենք ինչ ենք ուզում, անենք այն ինչ որ մեզ կայֆ, թե անենք այն ինչ որ հասարակության վրա ծախելը հեշտ է։ Լավ, ինչև է, դա մեր ձեռքում չէ, արի մենք մեր հաղորդման անցնենք, մեկնաբանությունների ոնց է վերաբերվում։ Եթե մարդ ինչ որ կոմպետենտություն ունի կարծիք գրելու, թույն, ես անպայման նայում եմ, հաշվի եմ առնում, եթե դա ինձ վերաբերում։ Եթե մարդը դու երկար տարիներ աշխատանք ես արել ու քո ասած մտնում տակը մի բառով գրում ա տափակություն, բացում ես իր նկարները, հասկանում ես, որ այս մարդը 4 դասարանի կրթությամբ կյանքում ոչ մի բան չհասած, ոչ մի ձգտում չունեցած, մի հատ ծյոցա, ում գլխավոր նպատակը հարևանների հետ կոֆե խմելու ընթացքում քննադատել սերիալների դերասանուհիների անձնական կյանքը ու եզրակացություններ անել, ոնց կարամ ես լուրջ վերաբերվեմ այդ ծյոցերի գրած տափակություն։ Այ հետաքրքիր է եղել ինչ որ կոմենտից, որ իմանաս քո անձնական կյանքում կամ քո կյանքում մի կարևոր իրադարձություն ա եղել, բայց հենց կոմենտից ես իմանում։ Ես հումորի լիգայում ժյուրի եկած մարդկանցից 4-5 հոգու հետ ամուսնացել եմ, այդ կոմենտներից եմ իմացել, ենթադրում եմ, որ տենց կոմենտներ կարդալու ես, հա տենց լինում ա, որ լիքը բան իմ մասին իմանում եմ կոմենտներից։ Ամենաանհետևորն է, որ լսել ես ու լավ ծիծաղացել ես, կամ հակառակը զայրացրել ա։ Զայրացել եմ ժամանակին, ինչ որ տենց լրատվականների խումբ կար, վերցրել էին իմ նկարն էին դրել, ու Նիկոլ Փաշինյանի նկարն էին դրել։ Այս պատմությունը պատմեմ, ինձ այնքան եմ հունից հանել, որ ես կարող դաժե վատ առարկների ընդունակ կլնեի, էլի։ Ինչա տեղի ունենում, հեղափոխությունից հետո շատ ոչ կոմպետենտ մարդիկ են պաշտոններ ստանում ու էմոցիաների տակ ստատուս եմ գրում եմ, այն մարդիկ, ովքեր որ ընդամենը քայլելու արդյունքում ստացել են պաշտոններ ու իրանց զբաղեցրած պաշտոններում իրանք կոմպետենտ չեն, դուք ծիշովի խայպաժոր եք, դուք դուխով չեք։ Վերցնան իմ նկարը, Նիկոլ Փաշինյանի նկարը ու Եղիշե Չարենց, մեծով մաշտոց, հայ մեծեր, սենց էջերով գնում ա ինչ-որ անհայտ ծագման լրատվականներ, որտեղ վերնագիրը տենց ա, դուք դուխով չեք, դուք ծիշովի խայպաժոր եք։ Ու մեր հասարակության բութ, տգետ ու բարոյական ոչ մի եզրույթ չունեցող մարդիկ տակը քֆուրներ են գրում ինձ, առանց կարդալու, հասկանալու ասացիս իմաստը։ Նու ես էլ տենց մտնում եմ տակը, իրանց քֆուրներ եմ գրում ու իմ հեռախոսի համարը։ Հեռախոսի համարը ուզում, զանգում եմ մարդկանց, մեկին զանգել եմ, ասում ուր ես, ասում ա Սևան, ասում եմ օքեյ գալիս եմ, ասում ա խի ես գալիս, ասում որտեվ կոմենտ ես գրել, ես գալիս եմ տենց քո տունն ու տեղը, էլի տենց, ու զայրացած եմ, ես գիտեմ որ հիմա չի անի տենց, բայց այդ պահին այնքան հունից հելած էի, որ իր ամեն ինչ քրֆում էի։ Այս մարդը խառնվել է իրար, ասում ա ախպեր, պրոստո մենք, մեր վարշապետը, պրոստո մենք էմոցիոնալ, ասում ապեր, բաց հլը կարդա գրածս, հասկացի, բաց է կարդացել է, զանգել է, ներեղություն է խնդրում, տնեցքի անունից ներեղություն է խնդրում, Սաղի անունից ներեղություն է խնդրում, ու չէ, գաղտնում եմ մորդ եմ, ու սենց ես առավոտվանից իրիգում, զանգեր անել, այդալ մարդ տենալ, սենց բաներ եմ ավել, այդ 2018 թվականին դեռ, ես հասկացա, ես հլը պատրաստ չեմ արհամարեմ կոմենտները, եւ նայում ես, տղամարդ է, երեխա ունի տղամարդը, չի բացում կարդանյութը, կոմենտով քֆուր ա գրում, այդ քֆուրը իր երեխեն էլ ա կարդալու, իր կինն էլ ա կարդալու, ու ես մեկը չհասկացա, որ պահից սկսած հայ տղամարդու մոտ նորմալ եղավ հանրային տարածքում քֆուր անելը։ Հաղորդումը շատ ուրիշ ուղղությամբ եմ տանում, հետ բերում։ Ես գում եմ։ Լավ, արի հիմա հասկանամ, մեկնաբանություններին հիմա դու պատասխանում ես արդեն նույն էմոցիաներով, թե արդեն արհամարում ես։ Եղել ա, որ գրել են օրինակ, բան, այս տղեն ոնց որ արաբ լինի իմ մասին, այն որ պրոստը ժեստ կար, ժամանակին ցած որ եթե չասկանաս, հումորի լիգայում էլ նման կերպարանքով հանդես ես։ Նո, հա, մենք էլ սարքեցինք մեմ, բայց ինքը նամազ անելու հետ կապ չունի, արաբական աշխարհի հետ կապ չունի, այնտեղ ֆուտբոլիստներն էլ էին իրանց երկրպագուններին շնորհակալություն հայտնում, ժեստը տես մնացել էր 1-2 հազար, ոչ մի ծյոց գրելա, բան, բարև ծյոց, եթե ինձ նայում ես, գրելա էս տղեն ոնց որ արաբ լինի, մտել պա գրեմ, հա, ես էլ եմ իրանից զզվում, բանսա, ու այդ պիրիոդ ով վատ կոմենտ էր գրում, ես էլ էի մտնում իմ հասցեին, իրա տակ տենց, բա հլը դրա ունքերը նայի, բան, ես էի գրում,
Linum a vrut adecvat când a dat ucun linuma. Vorgeam, când a dat ucun linuma, vreau să mă. Nu, trec, nu, ce gine, nici. Tu m-ai spus, harcica, mersi. Am pagan, că inecatic un enang. E de horta talismar. E de mă, nu mai ira meci, cu tacvat, vor chișeri ira marta, tu un și e, că uiș când ați o să cânte, încât în ce haine ați ați inza coment chirim. Nu aș prin ce oameni este din martor. La prima duhinare a revoluției unez, ca ne vor haortma format ne la etpes, comentarii, hence mi-am cam iți ugh pata scandal. Ia să stai așa at martic, ce ne dimetați îl vorin în comentarii mei ca Andra Darnang. Veți mi-am ugh pata scandal. Genațing. Ia să zara ce acum. Ciurșa meng. Gaza vorbați ciurșii rumez? Aia. Nu se arată cum e gazavolvaș ciurha meng. Hovanang, unul este cel mai vor avea de comentariu neng. Hat capes în care am nerit să te șochin. Mă nu mă tațele, vor țora clinii, vor mi-a cam zis gazavolvaș ciurha hames. Hai genas, mă tațele? Ce? Păi pe ca să-i ha. Ce? Anchis poate să nu. Cuzei te țora cliner. Cate în țora. Ida că nu cam ne mă țora. Ai David Anhacht în hasem gat nu văd grohe masne gitați fapt să rău. Hence mi-am cam istoria că gaza vorbați jura galis. Unul în zucar oanu este întreg tuil gaza vorbați suzum te văd. Ei scetin și tega. Aș care harcea grohe hanut să rău. Hai că am tu mutume să ora că bați mes gaza vorbați jura galis. O care stane stunt unul în nastență. Ai eu. Ok. A, baja ki vrea greața grohe blu. Ai eu. Hans Kroeb. Պատրաստես։ Հա, հա, հա։ Արի հենց նույն առոգանությամբ էլ կարդանք, ինչ կասես։ Դե։ Նախ արի զգուշացնենք, որ Արմենը սոցցանցերում գրացված է Արմեն Մոբեր Սուքյասյան։ Մի փոքր քաղաքականը։ Okay. Արմեն Մուլտի Սուքյասյան։ Հա։ Եվ Գագիկ Մոբերն Ծառուկյան։ Ինչի՞ օնակ չես պատասխանելս։ Դե խնդալու սմայլիկ եմ դրել ինձ թվում է դրանց տակ, որ։ Չես դրել։ Խնդալու է, ժողովուրդ, խնդալու կոմենտերը։ Հա, այդ Մոբերի հետ կապված լիքը վարիացիաներ արել են, էլի տվեքի։ Գագիկ Մոբեր Ծառուկյան։ Գագիկ Մոբեր Ծառուկյան, այո։ Կարմիր նասկիները շուրթերի դետ ես բռնցրել։ Ես առոգանությամբ եմ կարդում, նշում եմ։ Պրոստը ջնջել ես, չգիտեմ, աղջիկա գրողը թե տղա։ Հումորով է գրել, նայ, իմ համար, օրինակ, շատ խնդալու է, որ ես միշտ հետևում եմ ինչ եմ հագնում, ստեղ ռեալ կիքս եմ տվել ու երևացել է, որ ես Կարմիր նասկիներով եմ ու այդ մարդը տենց խորացել է, գրել է, չգիտեմ խի շուրթերիս հետ, բայց հա, հավես, կայֆ, շուրթերիս հետ չեմ բռնցրել, բայց կայֆ է, որ մարդը նկատել է տենց բան, չի գրել, այդ նկարի տակ չի գրել տափակություն, կարար գրել տափակություն։
Humorii Liga nahagitsa, vorteh vor galis e naumporți martic, u humor în anum. U et humorov, inang petka, tica asta, voi mai humori mici martcans. Ar naev, orinag, futbolisti, blogeri, hana in temkeri, of care vor hasele în enchetin, vor ok, inang juri cancel. La inch capatas hanei, tavial marton. Ok. Te patăscan ne iasum, eli, a patăscan am inchi voci mi-a inchi. Te primești, ok. Like when comes, nu în garaj. Tu la varaj că gânas, baiți Ucraina ium. Es nai, ster inche Iranov șat hândaluia. Vorovete veina gire, sputnică vor grela, grela. Producer Armen Sukhasyan-ը ընկերների հետ. Pa chelner, ba ken Zelenski het ingerner chelneng. Grelen. Meline Daluzyan-i nmanutyun a talis hankarch chsapprves Armen jan. Mel, yerfor Meline Daluzyan er, menk sag azgov hpartanum eink Iranov. Enkan jamanak mishe inke darav Melo Daluzyan u esela eli hetakrkir yerfor Lyubay Trashov martu kanan inz nmanatsnen. Prost vorbește terasuni, te șata lini. De hîm aras terasii în manat, cel din amare nașun ce terasii. Îmi amar amena xindalu în manat snele, bănnege. Palevania normală îmi încerneriți, în manat sreler Saddam Husseini tăguhet. Cani hokeșcă, anacum oftem cof hîșuma Saddam Husseini tăgun. Îmi amar eti xindalu el. Să tac comentăm cu drum, ha, băs mîlni taluzian în mană. Ar legeob vabșe nման չեմ է, նմանացնելու հետ կապված լիքի խնդալու բան է եղել իմ մոտ։ Իմ հետ նկարվում եմ որպես Սևակ Խանարյան։ Չէ, լավ։ Երբեմն Սևակ Խանարյանի համերգին երթվում եմ Ամերիկայում, եկել են, ասել են Սևակ ջան, քո երգերը շատ ենք սիրում։ Սևակ Խանարյանի համերգին են եկել այդ մարդիկ։ Ինձ մի լավ չեն ճանաչի, ուղղակի լսել են Ամերիկա։ Քո երգերը շատ ենք սիրում ախպերս։ Շարունակում ենք։ Կներեք ինձ, շատ եմ ամաչում։ Ես ինչի տակ են գրել Instagram-ի դրսում։ Այնտեղ մեկը գրել է իմ անթերի ու ես չեմ ճանաչում ով է։ Որովհետև անունը փակ է։ Հա, ուղղակի ասեմ, բավականին լավ մեկնաբանություններ էլ կար, բայց ոնց էլ իմ անթերին գեղեց։ Ով է ցույց տվում է production-ը։ Կներեքից շատ եմ ամաչում։ Ես ամաչում եմ, ասա տանեմ, ի՞նչ ա եղել։ Բա մեզ հագնվի դուրս արի սուպերմարկետից։ Ինչ ինչ ասեմ մարդ, ինչի համար։ Բայց այս մեկնաբանությունը դեռ շարունակություն ունի։ Քո մեկ այլ լուսանկարի մեկնաբանությունների դաշտում նույն անձը։ Կներեք Արմեն ջան, ես ինձ շատ վատ պահեցի ու վատ եմ զգում ու ձեր առաջ շատ մեղավոր եմ զգալու ինձ։ Կներեք, ուղղակի լատինատարը գրած դրամար եմ։ Ինչ ա եղել տատի։ Չգիտեմ ինչ ասեմ։ Գիտեք, ջահել աղջիկ էր։ Բայց ինչ գաղափար չունեմ։ Մե ինչի՞ չես պատասխանել։ Ինչ ա արել։ Ով գաղափար չունեմ ինչ ա եղել։ Չգիտեմ ինչ ա եղել, լուրջը բաս Մանանգստանն է սա։ Ինձ մի քանի լուսանկարների տակ նման մեկնաբանություններ կար, որ ներողություն էր խնդրում։ Դու գիտես ինչի համար։ Ես քեզ եմ հարցնում։ Չգիտեմ, չգիտեմ ով է այս տիկին աղջիկը։ Տիկին աղջիկը չգիտեմ։ Ինձ այդպես մարդ վատ բան չի արել, որ ես իրան չներեմ։ Հա պրոստ ընդեղ ավելի խնդալու բան կա, մեկը գրելա իմ անթերի։ Դե ես էլ էի ճիշտ։ Գնի իրան պատասխանեն, գրենք իմ անճաշակ։ Կյանք։ Չգիտեմ ինչ ա եղել։ Գնացինք առաջ։ Շնորհավոր Արմեն ջան, Գայան Արժանիա ձեզ, լավ զույգ կլինեք։ Հա, լավ հասկացա, երևի գրելա գրել։ Ումատանիներ, սրտուներ։ Հա, հասկացա, այստեղ մտածել են Գայա Արզումանյանի հետ ամուսնացել են, որտեղ այդ շուխուր էր ֆռում, որ ես Գայա Արզումանյանի հետ ամուսնացել եմ։ Բայց գայ այդ պրոստ ընկերներ ենք մենք։ Բան ասեմ, որ նկարում ուղղակի դու նստած ես։ Ուղղակի նստած եմ։ Ուղղակի նստած ու կողքդ ոչ մեկ չկա, որ ու գրել են շնորհավոր Արմեն ջան, գայ արժանի, թե դեզ լավ զույգ կլնեք։ Գայ, փորձենք կյանք։ Չեք պատրաստվում թրաշվեք։ Պատասխանի մարդիկ արդեն տվել։
Քիթաս պիտի վիրահատեի միջնապատի համար։ Ոչ, ոչ մի պլաստիկ չեմ արել, էլի։ Ես հին նկարներս էլ չեմ ջնջում, դա պրոստը դա։ Ու բժիշկները ամեն անգամ ասում են, պետքա այս մասը գոնե սապրեմ, գոնե այս մասը սապրեմ։ Մի անգամն եմ այս մասը սապրել, արդեն ինձ դիսկոմֆորտ էր։ Ահա, գրածա։ Մեր հույսն ու հավատն է Արմենը, մեր լույսն ու ճրագն է Արմենը։ Մերսի, Հորկուր ջան։ Չէ, Հորկուրի կոմենտը էլի։ Բայց այն բացահայտվեց կոմենտով ա գրել։ Վահեն Խաչատրյան։ Վահեն Խաչատրյան։ Մերսի, Հորկուր ջան։ Այն դեպքում չի փոխվում։ Եվ վերջին մեկնաբանությունը, որ առանձնացրել եմ։ Այդ ժամանակ ես Վահեն աշխատավարձ էի տալիս պրոստը։ Հա, դրա համար։ Ես էլ վերջին շրջան դրա համար մեկնաբանություն չի դրում փաստորեն։ Հասկացա։ Դե իրականում չգիտեմ ինչքանով ճիշտ է հարցը քեզ տալ, բայց վերջին շրջանում հումորի լիգայի մեկնաբանությունների դաշտում ողողված էր, որ Գյումրու թիմի ելույթը ինչի ամբողջական չէր ցուցադրել։ Ահա։ Մա հետաքրքիր է, ի՞նչն էր պատճառը, որ գյումրեցիները պահանջում են ամբողջական ելույթ։ Մեկնաբանությունների դաշտում շատ մարդիկ կան, որ ասում են մենք դալիճում ներկա ենք եղել, եւ սա չի եղել, ինչ որ ցուցադրվել է։ Հա, ես եղել եմ այդ խաղին ժյուրի ու հիմա ծեր հարցակ երևի օգտագործեմ ասում էլի, այտենց նու Գյումրու թիմերի, Գյումրու ու Ջավախքի թիմերի մասնավորապես այտենց ասեմ, շատ մի քիչ ավելի բան կա, անհանգստություն կա մոտս միշտ, որ այդ թիմերը պետքա լավ ներկայանան։ Ես ցավ եմ ապրում, երբ որ այտենց այդ թիմերում թերություններ կա։ Իսկ այս տարվա Գյումրու թիմը վատ ելույթ ունեցավ։ Իրանք բեմի փորձ չունեին, փորձը մարտարացնել իրանք, իրանք սցենար գրելու փորձ չունեին, չնայած գիտեմ, որ հումորի լիգայի ստեղծագործական թիմը իրանք փորձել է մաքսիմում օգնել, բայց այն որ իրանք հելել են բեմից հին անեկդոտ այն խաղում։ Ես չեմ կարա այդ թիմին լավ բարձր գնահատական տամ։ Հետո ես վերջում իրանք են ասել, Արամը այդ մասը ճիշտ է մոնտաժով անել էին, բայց իրանք ինտերվյուներից մեկում կամ իրանք TikTok-ի լայվերում ինստենտ շոր կտորներ կտրել ու արկել են այն մարդիկ, ովքեր նայել են, իմ խոսքերը իրանք ցիտել են, որ ես ասել եմ, որ նու Գյումրու թիմը չի կարա ասենց թերի ելույթ ունենա, արի տենց ասեմ։ Ցավում եմ, որ տենց է ստացվել, իսկ ինչը վերաբերում է ամբողջական եթեր գնալ չգնալուն, ճիշտ է, ես հիմա դրա պատասխանատու մարդը չեմ, բայց իմ ընկերներին ի աջակցություն ասեմ, որ այդ հերոստան նախագիծը նկարահանումը տևում է մոտավորապես 2.5 ժամ, եթերը գնում ժամ 10 րոպե, ու բոլոր չստացված կտորները, վատ կտորները հանելը այդ adekvat է։ Եթե հումորի լիգայի հիմի պրոդյուսերական թիմը որոշել է, որ այդ թիմի ամբողջական ելույթը պիտի չգնա, եթեր, ես ողջունում եմ այդ որոշումը, որովհետև ես եղել եմ բարիկադների այն կողմում, դրա համար օքեյ է ասած։ Բարի, հուսանք այդ մեկնաբանությունների գրողների համար ցած լիարժեք պատասխան տվեցինք։ Արմեն, շնորհակալություն։ Դե, մենք արդեն այսօրվա մեր այսքանը։ Ինչո՞ւ ման խմել բան պետք չի։ Չէ, չէ, всё։ Լավ, կարամ գնամ։ Հանգրաստ։ Շնորհակալ։ Այսօրվա իմ լուքի համար շնորհակալություն եմ հայտում Տաշիր Սթրիթ առևտրի կենտրոնում գտնվող Էպատաշ խանութսրահին եւ մեր գլխավոր հովանավորին՝ աշխարհահռչակ Գրոհե մասնագիտացված խանութսրահին, որը Հայաստանում ներկայացնում է United Technical Service ընկերությունը։ Գրոհե։ Կայունություն եւ կոմֆորտ մեկ սրահում։ Դավիթ Անհախտ 9։ Սրահը ներկայացնում է United Technical Service ընկերությունը։